Ողջույն, բարի գալուստ իմալիկ, ես Անահիտն եմ, Աննան եմ, և սա Beauty Video, այսինքն խոսում ենք կոսմետիկայից, իսկ ինչ կոսմետիկա, եւ արդեն վլոգներից էլ նայած կլինեք, կամ ընդհանրապես եկեք ասեմ, խոսում ենք Vivienne Sabo, սա իմ առաջին PR տուփնա, որի համար ես չեք պատկերացնի ինչքան եմ ուրախացել, ու ինչքան հուզված էի, որտեվ ֆիրման ինձ ընտրեց, որ ինձ պետք է ուղարկի, դա արդեն իսկ ձեռքբերում է, այսինքն իմ գործը ես ճիշտ եմ անում, ճիշտ ուղղության վրա եմ տանում, և սա մոտիվացնում է ինձ, չնայած ինձ սենց բաները չեն մոտիվացնում, բայց փաստորեն սա մոտիվացնում է։ Vivienne Sabo-ն ինձ ուղարկել է այսքան կոսմետիկա մեջ, ինչ հասած կա։ Ես արդեն նկարել եմ տոնային կրեմի, պրայմերի և կոնսիլերի մասին վիդեո, դա կարող եք դիտել, հղումը կլինի անպայման ինֆոբոքսում, մտեք նայեք, ու այստեղ կա հայլայթեր, ոստվաշ ջան, կա սկուրպտի պալետ, կա սենց ծեներ, էլ ինչ տուշը, երեք հատ տուշը ուղարկել, հինք հատ շրտներ, մեկ, երկուս, երեք, չորս, հինք հատ շրտներ կա ուղարկել, վեց հատ ներողություն շրտներ, մի հատ սենց լակ, հոնքերը ֆիքսելու համար, ոյ ոստվաշ ջան, հոնքի մատիտ, աչքերի մատիտ և շուրթերի մատիտ, մի հատը ստեղ աչքի մատիտ, մի խոսքով լավ բաներ ա ուղարկել, բայց կան վատ բաներ էլ, նման խոսել ենք ես այս վիդեոյում, կխոսենք մենք շուրթներկների և շուրթերի մատիտների մասին, ձեր ներկայությամբ կբացեմ մի քանիսը, ես օգտագործել եմ մեկը, չէ խափում, երկուսն եմ օգտագործել, հիմա սենց մի հատ հանեմ դասավորեմ ձեռքիս մեջ ու գնանք ցուստամ ձեզ թե ինչ ունենք ստեղ, ոստվաշ ջան, չեմ գտնում, ահա, վսյո, հա, 3, 4, 5, 6, 7 հատ շրտներ, հա, 7 հատ շրտներ, 2 հատ մատիկ, մի խոսքով, գնացինք, շուշուտ գնում ենք, ուրեմն ինֆոբոքսում կլինեն բոլոր պրոդուկտների անվանումները, որտեղից կարող եք գնել, կլինի պաշտոնական էջի լինքը, ու թե այն լինքերը կլինեն, եթե լինքերը չգտնեմ, ուրեմն խանութների անվանումները կթողեն, որտեղից որ կարող եք գնել, այսինքն եթե ապրում եք Հայաստանում, կգրեմ նաև այնտեղ պրոմոկոդ, որտեղից կարող եք օգտագործել այդ պրոմոկոդը ու զեղչ ստանալ, ես ինձ վերապահում եմ անում, բայց կհարցնեմ Սասնուհուն, որ եթե թույլ տա իրակոդը գրեմ, կգրեմ, եթե չտա, որ միջ եմ գրի, միս արտիստիկ Սասնուհու կոդն եմ գրելու, պլուս 15% զղջինչ վատա, մի խոսքով գնում ենք, առաջինը սենց մատիտա, ես ֆրանսերեն դպրոցում անցել եմ, բայց ես ընդհանրապես խոսալ չգիտեմ, ժելի լվղը, խայրան, մի խոսքով 206 համարի շրտներ կնա, կարմի շրտնիք, ուաո, սենց ցելոֆանով թակածա, հիմա եկեք ձեզ ձեռքի վրա ցույց տամ, այդքան էլ արտահայտիչ չի, բայց սա հիմա չեն քսի, որտեղ կարմիր գույները միշտ պիգմենտը ուժեղ է լինում, ուստի որոնց ուսնամաքրում չեմ կարողանա մաքրեմ, կա այսպիսի էլ այդ ժորոլովը 101 համարը, այսի հիմա մենք կքսենք, տեսնենք, ահա, թույլ պիգմենտացիան, ես իմ հայլում է չեմ նայում, մի քիչ հալի մոտիկ բերեմ, գնացինք ընգծենք, տեսնենք ինչ գույնը, ահա, թույլ գույնը, ուզում ասում են գույնը, չինչ որ տուփի վրա է, տուփվոր նմատիտի վրա, ես բնականաբար ստեղել եմ կսում, չգիտեմ խարդեն սովորությունը, ընգծեցինք շուրթերը մեր, ու այս շուրթերն են, հաջորդը, եկեք ուզում եք սենց անեմ, սա մաքրեմ, անցնենք մյուս շուրթներկը, մյուս մատիտին, շուրթերը սմաքրեցի ու տոնային կրեմ կսեցի, որպիսի պիգմենտը չմնա, հա, որ մաքրում ես միշտ կարմիր մաչը շուրթերը, հիմա կսում ենք կարմիրը, շատ գեղացի գույնը, ինչպես միշտ անհավասար կոնտուր,
Ինչոր չասեմ, հա ինչ լինի։ Շատ փափուկ մատիտներ են, այնքան փափուկ չի որ հալվում, էլի նորմալ փափուկ են։ Ես ունեմ այսպիսի կարմիր շերտներ, ոնց հենց կոչվում, ֆեմինիստա, ռուժ ֆեմինիստա, ֆեմինիստ։ Ֆեմինիստ, ռուժ։ Փոսքը ֆեմինիստ։ Բացենք այստեղից։ Ուֆ։ Ինչ անուշ հոտ է գալիս։ Միանգամից։ Բրավո։ Օ՜, շատ սիրում կարմիրը, այդտեղ շատ տաք է երանգը երևում, բայց ինքեդքան էլ տաք երանգ չունի։ Սիրում կարմիրը։ Ես գիտեք, որ կարմիրն է, այն որ ձեր ամուսինը խանդում է։ Ես այդ կարմիրն է։ Ես սա հավանում եմ, ես սպահում եմ ինձ։ Ես գնացի նա։ Որը որ չեմ հավանում, նվիրում եմ ինչ-որ մեկին։ Սիրուն գույն է, ես ինձ հավանում եմ սրանով։ Իսկական հոլիվուդյան մեյքափի համար այդ կարմիր շորտներն ամ լավն է։ Մաքրեմ, անցնենք մյուս շորտներին։ Մյուս շերտներները արդեն կօգտագործեմ երևի թե առանց պատլոշ կեքի, առանց մատիտի, հա, կրկին տոնային կրեմը։ Հաջորդը կրկին ռուժ ֆեմինիստ, սենց սառը երանգի մանուշակագույնը, այս եմ օգտագործել, շատ եմ հավանում, ես ասեմ, երևի թե ամեն օր օգտագործում եմ։ Մենք այն որ համարյա մահացած գույն կա է։ Սառը մանուշակագույնը, շատ սառը, դեպի մոխրագույնին խփող մի հատ է, սենց կեղտոտ ռոզվի այդ գույնը կա, չէ, դրանով էլ որ մի հատ ընդգծում ես կոնտուրը, սրանով չէ, գեք մի հատ սենց կողքից անեմ, տեսնենք, չէ, էսի բաց է, էսի իր շուրթներկի երանգից մի քիչ ավելի տաք է։ Սրա հետ ես էսենսից ունեմ համարները ջնջվել է, էսենս այնքան վատ որակի մատիտները արտադրում, այսինքն այս ուպակովկեն իր վրա համարը ջնջվել է, այս երանգը իդեալական է սրա այդ խոսում, ըհը, իդեալական իրար այդ խոսում են, էս մեկը որ համարն է, սա 01-ն է, ժան, ժ-ժ-ե-ան-ն է, ժանի, ժան, իսկ էս կարմիրը 08-ն է, Սիմոն, Սիմոն է, Սիմոն, հաջորդը մեզ մոտ Բրիջիտն է, 04 համարը Բրիջիտ բրդո, երևի անունով է, այսինքն ինձ թվում է այս ֆեմինիստ ակտիվիստների անուններով են երևի շրթնակները կոչվում, ֆրանսուհի, տերակոտովի է, Անի սիրած գույնն է, Անի Հովհաննիսյանի, կրեմային է, շատ թեթև է, չես զգում շուրթերիդ վրա, ընդիր ուղակի իմ գույնը չի, չէ, ես ես գույնը չեմ կսում ինձ, ես չեմ սիրում ես երանգի գույներին, ստուրագալի սարը վարդագույն է, սարը մանուշակագույն է, որ ժականակագույնը, բեժ, սա իմը չի, ես չեմ պատկերացնում, սա ինչ հետ կարամ օգտագործեմ, բայց որպես օմբրե, եթե շականակագույն մատիտ ես անում մեջ է սա, իդեալական կլինի, ինձ սա մատով ավելի սիրուն կնայվի, խոսքով ես չեմ հավանում ես գույնը, ես ասի չգիտեմ կպահեմ թե չէ։ Հաջորդ մեր ֆեմինիստ չի էլ արդեն, Color Lip Balm, այսինքն սա շուրթերի բալզամը, ինքը ֆեմինիստ չի, ինքը 02 համարի տակ է գտնվում, սենց բաց նուրբ վարդագույնն է, ինքը բալզամ է, գույն չկա, թեթև վարդագույն կա, սենց այգեկանը, տեսնում եք, թեթև վարդագույն է, ցայլ եմ օգտագործել շատ անգամներ, փորձում եմ թեստ դրայվ անում ու ասեմ, որ ես իրան հավանում եմ, ես երբ որ թափով պետք է թափով, երբ որ պետք է վազելով գնամ խանութ կամ ինչ-որ մի տեղ պետք է իջնեմ, շուրթեզ ոչ մի բան չկա, սարագրամ կսում եմ, երբ որ չեմ վազելինը,
Առանց ինչ-որ բանի ստանից դուրս չեմ գալիս, սա պարտադիր կա իմ շուֆերին։ Սրանք արդեն կլասիկ տարբերակ կրեմային շրթներքներն են։ Ես սա խորհուրդ եմ տալիս, իդեպա խորհուրդ եմ տալիս, շատ լավն են, ֆեմինիստներն էլ են լավը։ Խնդրում ներքևում եք նավանություններ դաշտում գրեք ձեր կարծիքը ֆեմինիզմի մասին և արդյոք դուք ֆեմինիստ եք թե ոչ։ Այնքան ուր բայզամը չեմ ուզում ունեցել անուշ համ ունի, բոլոր շրթներքների դեպ ունեն շատ անուշ գեղեցիկ համ, որ ուզում ես շրթներքը տուտես։ Այդ տիպի, ավնա, սպրոշներս ուտեմ։ Անցանք մյուսներին, անցանք մատվին, մատվիներին, հա, վերջապես, անպայլ։ Անպայլները հայսպես են, բայց, այստեղ կա, ուրեմն մատ մագնիֆիկ, մատ կոնստանս, մատ կոնստանս, սրանք ավելի բարխտնի տեսք ունեն, իսկ սա ավելի մատ է, այսինքն սա որ կսում ես, ոնց բարխտը ոնց հա հայերեն, ծրո վիլվետ լինի, լավ սենց ասեմ, վիլվետը լինի, ուրեմն կսում ենք ես մեկը, սրեսի մատ մագնիֆիկ, եթե ես ճիշտ եմ ասում, աստված ջան, 3 միլիա մեջը 219 համարն է, ոնց որ մուս լինի, ես իդեպ մատովիներից ոչ ինչ չեմ փորձել, միայն ձերքիս վրա եմ էլի կսել, ունի նախկին տերակոտի գույնը, բայց սենց շրթներքները ինչով են հայտնի, որ իրանք չորանալու ժամանակ երանգը փոխում են, հա, մի փոքր օքսիդանում է երանգը, ընդրեմ, սիրում գույնը դառնում, այն տերակոտից մի քիչ մուք է, լավն է, չէ լավն է, սիրում գույնը, ոնց որ բարխ, վիլվետ լինի, քան մատվի, ես չեմ զգում իրան մատվի որպես, ունքը դեռ փափուկ է, երևի դեռ չի հասցրել չորանալ, չէքա թողի որ չորանա, եթե ուզում եք իմանաք չորանում է թե չէ, հետևեք ինձ ինստագրամով, ես այնտեղ ամենվան ցույց կտամ։ Իսկ հիմա անցանք այս մի գույնին, շորթերս արդեն մրմռում են, այդքան մաքրելուց, մյուսը, արդեն մատ կոնստանս, 31 համարն է, այս սենց երանգ ունի, էլի մանուշակագույն է սառը, ոնց որ, հա, ապլիկատոր ենքան հարմար է, սայլ է բարխտի էֆեկտով, գիտեք ես ինչ եմ սիրում շրթներները այս ֆորմատով, հայ դեպ ես այս ֆորմատով եմ սիրում, ու գիտեք ինչի, սրանցով շատ հեշտ առան, եթե մատիկ չկա, կսած կոնտուր չկա, սրանով շատ հեշտ ան գծել, իսկ կրեմային են շրթներներով, կլասիկ տարբերակներով հեշտ չի, ահա, սիրում գույն, սիրում գույնը, եկեք համաձայնվենք, հա, որ սիրում գույնը, ես հավանում եմ, ես իդեպ իմ ձերքի վրա շրթներ կսախ կսեցի տաբատիս վրա, հիմա հարցականը կհելնի, թե չէ, տան մի չի շալվարը, ալ, այսի արդեն ինքը չորացա, բայց գիտեք ինչ տպավորություն այն մոտ, որ ոչ քիմիական է, հել ընգան բարխտնի է, ալ, ունսը փոշի լինի շուրթերիս վրա, պուդրվու էֆեկտը տենց են ասում, չէ, հայ, սիրուն է, ես ինչքան հիացած եմ, լավ է ես իրենք իմ շուրթերի վրա չեմ փորձը, թե չէ էմոցիաները զսկան արտահայտիչ չէին լինի, վերջ, ես մեկը որ համարներ ձեզ ասեցի, հա, 31, անցանք մյուսին, ես մի գույնի վրա ենքան կասկած եմ, սեմ չսիրելու գույնն է, ուսով եմ կոքսիդանը, շուրթերս էլ չեմ զգում, կոնսիլերան է մի քիչ, որս կարմրածությունը անցնի, եթե ուզում եք ձեր շուրթերը մեծանան, 5-6 անգամ կսեք մաքրեք շրթներքը, մի անգամից կմեծանան, լայֆհակ, հոպլա, այս մեկ էլի մատ կոնստանտ 36 համարն է, այս տեսքն ունի, եկեք շուտ մաքրեմ, շալ այս չկսվի, հա, գնացինք, աղպեր ջան, ընգեր ջան,
Հիշում եք մի պահ ասենց մատիտներ էինք կսում ֆլորմարից, այն 100 դրամ անոսները։ Մի ամաչիկ խոսեր տենց բաների մասին։ Ես այնքան Դուբայից ու Սուրմալուից բաներ եմ առել։ Ու մինչև հիմա էլ ունեմ։ Ինչ ասեմ։ Սա այլևս իմ գույնը չի։ Ես ինձ այս գույնով էլ չեմ հավանում։ Բայց կան դիմահարդարումներ աչքերի, որոնք պահանջում են նմանատիպ շրթներկի երանգ։ Հագուստ, որը պահանջում է նմանատիպ շրթներկի երանգ։ Տեքստուրան լրիվ նույնա, ոնց որ բարխտնի լինի, ու ինքը շատ շուտ չորանում է։ Հաստ կրեմային է դառնում, չնայած որ քիչ է սկսում։ Գրեք սիրունա թե չէ։ Ես ինձ էլ այս գույնի մեջ չեմ տեսնում, երբ որ ուղղակի երկու տարի անթատ օգտագործել եմ նույն գույնի, եւ դրա համար էլ ինձ նույնի մեջ չեմ տեսնում։ Չգիտեմ։ Մի խոսքով մնացի այս շրջանակը վերջում։ Ուսան ձեզ Վիվյան ընկերներ ջան, դուր եկա։ Ինձ խնդրում եմ գրեք դուք ունեք Վիվյան Սաբոյի շրթներկներ եւ շուրթերի մատիտներ։ Ես ինձ անպայման հաճելի կլինի տեսնելը։ Ուշադրին եք իմ ես Վիվյան Սաբոյի վերաբերել բոլոր վիդեոները, որովհետև ես հարցում եմ անելու ձեզ, թե ինչ պրոդուկտներն եք ավելի շատ ուզում նվեր ստանալ ու դրա հետ կապված արդեն խաղարկություն կլինի եւ ես ձեզ կնվիրեմ որովիցե մի ապրանքանիշ Վիվյան Սաբոյից։ Մրցույթը գործում է ամբողջ աշխարհով, մեկ, այսինքն գլոբալ կլինի։ Դրա համար ուշադիր նայեք իմ վիդեոները, որպեսզի պատասխանեք իմ հարցին։ Հիմա այստեղ մի պատասխանեք, դա առանձին post կլինի subscription-ը ու այդպես չմոռանաք անպայման դնել like այս վիդեոին, անպայման գրեք մեկնաբանություններ, բաժանորդագրվեք իմ ալիքին, անպայման ինձ հետևեք Instagram-ը, որտեղ ես ընդ ծած այս օրը 24 ժամ եմ, շաբաթը 7 օր առանց հանգստի, ես գիրակի չեմ հանգստանում։ Այնտեղ կամփով են մրցույթի կանոնների մասին կխոսենք, ամենի մասին կխոսենք ու ձեզ ցույց կտամ որ վանթացքում ես այս շրթներները ոնց եմ օգտագործում, որտեղ ես իրենց օգտագործելու եմ, ես մի գույնի չգիտեմ։ Իրոք չգիտեմ, ես նեկո ընտերակոտը դժվար թե օգտագործեմ, բայց տեսնենք։ Ձեզ հետ ես էի Աննան, շատ շուտով կհանդիպենք։